Արմինյան քաղաքի պրոգրամի գերությունը նամակով դիմել է վարչապետի խնդրանքով, որպիսի թույլատրվի Ալավերդու պղնձագործական ընկերությանն ավելացնել արտանետումների սահմանականակը։ Վերջին 5 տարիներին նրանք նման արտոնություն ստացել էին։ 2015 թվականին չափականակը թույլատրել 27,979 արտանետումը, եւս 478 հաշվի առնելով այն փաստը, որ արտադրողականությունն էլ աճել է, արտադի է, որ համայնքում այդ արտադրությունը գործի։ Բնակչությունը պատրաստ է այդ բեռը տալու, բայց նաև մենք ուզում ենք հասկանանք այդ բնավճարները, որ կա, ինչի է այդ քանակով փակսել, ինչ է հիմքանդեսացել արտանետումների թույլատրելի չափաքանակը այսքան բարձրացնել, ու դրա հաշվի համայնքը զգումարը չստանա, որպեսզի այդ միջոցառումները մենք կարողանանք անել։ Իրենք իրենց նամակի մեջ բերել են մի քանի հիմնավորումներ կապված պղնձի համաշխարհային գների հարթման հետ, կապված իրենց կողմից ծխնելույզը բարձրացնելու հետ խնդիրներին, որ հիմնավորում են նաև, որ այդտեղ մեծ ներդրումներ են կատարվել և բնականաբար ծխնելույզը մոտավորապես 220 մետր բարձրացնելու արդյունքում բավականին իջել են այդ արտանետումների հետ կապված վնասների չափականակները։ Իրականում գործարանը գերազանցում է օրենսդրությամբ սահմանված նորմը, այդ միայն այդ աղբյուրի մասով 625 անգամ։ Վարչապետի կողմից գրությունն ուղղվել է մի քանի նախարարների, քանի որ գրության մեջ նկատվել է սոցիալական բնապահպանական խնդիրներ։ Ըստ այդմ գրությունը հասցեագրվել է աշխատանքի և սոցապ բնապահպանության, առողջապահության, ֆինանսների, տնտեսական զարգացման նախարարներին։ Գրությունը հասցեագրվել է նաև Լոռու մարզպետին։ Քանի որ մենք նաև ունենք այդ ազդակի համայնքների հետ կապված խնդիրներ, վերոնշյալ խնդրի կապակցությամբ, մենք փորձեցինք, որպեսի ընդհանուր առմամբ կազմակերպենք այնպիսի լսումներ, որպեսի երկու շագրգի կողմերն էլ հանդես գան, կարողանանք ի վերջո հասկանանք ինչի մասին ենք խոսում։ Հանդիպում քննարկմանը հրավիրված էին բոլոր ազդագիր համայնքների ղեկավարները, ներկայացուցիչներ։ Ներկայացուցիչներ կային նաև ընկերությունից ու բնապահպանության նախարարության մոնիտորինգի գործակալությունից, ինչպես նաև բնապահպանության տեղեկատվությունից հրավիրվածներ, հասարակական կազմակերպությունների և այլն։ Նախ պղնձազուլական գործանի ղեկավարությունն արված ներդրումներից խոսեց։ Նավորում են իրենք իրենց ասածը այդ թույլտվության հետ կապված, որ եթե առաջիկա 5 տարում նման ձևով շարունակվի, այդ բնապահպանական վճարների չափը կդառնա մոտավորապես 400 միլիոն դրամ տարեկան կտրվածքով, որը հնարավոր չի լինի ընկերության կողմից վճարել, և դա կտանի ընկերության, այսպես ասած, փակման։ Ազդագիր համայնքների ներկայացուցիչների խոսքով էլ գործարանի արտանետումներն այնպիսի չափի են հասել, որն արդեն մեծ վտանգ է հասցնում առողջությանը։ Այսպիսով բուրըն քննարկման արդյունքները դեռ կամփոփվեն ու կներկայացվեն կառավարություն, որն էլ կկայացնի համապատասխան որոշում։